ես մարդկանց մոտ X-ը ամենավեթար բանն է, որ դու չգիտես, ասենք, այդ անձը կա, թե չկա։ Չէ, եւ որ անձն է կա, հողարկավորենք քրիստոնյա հայ, խնկարկենք, մխիթարենք։ Բայց ասենք դուք եթե ներսում կարաք ձեր վերադասերով մեկը մեկով ասեք, մի քիչ նամուս ունեցեք, 3 րոպե ժամանակ, եթե տրամադրեն ամեն մի ղեկավար անձին որ լինել են, այսքան բան չի լինի, դուք ներսը զադրշկա չեք լինի։ Մեկը ծառայելու է բանվոր երեխեն, ոչ մի ղեկավար երեխեն չի եթալու, չի զոհվելու, իմ տղեն 2 օր առաջ է իջե դիրքերից։ 25 օրվա հավաքների, ես Արցախ եմ եղել, ծառայել եմ, բայց պետք է բոլորին հասանելի լինի, չէ՞, ասենք նույն այդ պաշտոնատար անձիկ պետք է բարի գտնվեն, իշտեն մի հատ լսեն, այս մարդկանց փոփեն, ինչ որ մի հարց է ցույց տան, ասեն ընկերներ ջան, կատարվում է կամ հələ իզորու չենք։ Այս մարդկանց 3 րոպե որ տրամադրեն, ոչ դուք կսպասեք, ոչ ներսի անձնակազմը։ Մեզ է հաճելի չէ խոչընդոտենք, դե մեր մայրերին, ասենք ես է ներսը ընկերներ ունեմ, հարազատ ինձ մանկության, ասենք ընկերոջ կանայք ունեմ, ասենք պրոստը զուտ նրա համար եմ ձեզ ասում, որ դուք է որպես հայ, որպես պաշտպանության նախարարության անձ, դուք էլ մեծ եղանակ եք փոխում։ Դուք եք արած ձեր վերադասին ասեք, որ ամոթ է։ Մի քիչ արժանապատվություն ունեցեք հայ տղամարդու։ Իջեք մնացածին բացացեք, ստե բոլորն հասկանում են, որ պատերազմ ա եղել։ Մենք մեր երեխեքին նարկոտիկ չենք տվել, որ գնացեք հաշեք քթերը, գնացեք սահման են տեղում չի, փոխարինողը չի զրուցել ձեր հետ ընդհանուր Այդ ընդհանուր ում ուզեցել են, ոչ մի այդ ղեկավարը այսօր տեղում։ Երկուշաբթի օրով ասենք ինչ այց ունենք, որ ասենք այդ ոչ մի ղեկավարը տեղում չի։ Գուրիկ ջան, ես քեզ քարորիայի ժամանակ էլ է, չէ՞, անհայտ շիրին։ Հա, չէ՞։ Էլ է, հա։ Բայց թող մեր ներքին զորքերից եւ հիմի պաշտպանության նախարարությունից մեկը ասի, որ նման ծնող եկել աստե։ Ինչ եք առաջարկում։ Ես ոչ մի բան չեմ առաջարկում։ Առաջարկեք, որ մենք չգանք։ Չէ, զոհերի անհետ կորածների, ես էս բան չեմ ասել։ Անհետ կորածների, ասենք, ու մեր զոհերի քանակը համեմատած 44 օրը շատ տարբեր է։ Այո, բայց վիշտը մնում է մեկը։ Վիշտը էլի մեկն է մնում, ասենք հիմա 170 հոգուց 30 ծնող են, եկե բան են հարցնում, այդ կոնկրետ անհայտ կորածների այդ հարցերով, ասենք, ստեղ մի 20%-ն է չկա, որ ներկա են։ Անկեղծ եմ ասում։ Ես գիտեմ։ Հիմա ասենք այդ 20%-ի, ասենք դեպի գալով ամեն մեկը մի բան կասի ճամփու կդնի։ Իմ ասածը սա է, անարգանք, անարգանք։ Չի կարա, չեն կարա, այդ ծնող, այդ զինվորի հանդեպ հարգանքը։ Հարգանքը ձեզ ուղղակի որպես մայր, ես ուզում եմ, որ ասենք բաներ կա, ասենք մենք եթե իրանց շիրիմներ, իրանց անհետ կորելու հիման վրա այսօր կա Հայաստանի Հանրապետություն։ Ես ինքս մարտական պատրաստություն կրող մարդ եմ։ Երբ որ սենց խառը իրավիճակներ ա, ես ինքս գնացել եմ, հակել եմ, ուզեմ ասեմ, չմտածեք բարձր ինչ որ մի բանի։ Ես հասարակ Կա նամուս թասիբ, իմ ուզածը որ հայ նամուս թասիբը չկորի։ Քուրս, ես ուզում եմ հայ նամուս թասիբը չկորի։ Ես կարող եմ իմ համար բան չանեմ, բայց ասենք երեխեքի հետ Մեր տղաներին բոլորն էլ հարգում են, հավատացեք, ես որպես ծնող այս շենքի ներս։ Մի հատ ձեր առաջարկը ոչ մեկ չգա, չհարցնի իր երեխեն ուրա։ Մենք շիրիմ ունենք Եռաբլուրում է, այդ ում խնկարկում ենք։ Նստենք տունը, հանգիստ մտածենք, գցենք Աստծո հույսին, ընդ լարված է, ազգի մեջ են ժողովուրդը։ Հա։ Ինչ անենք, լավ, ասենք դուք ասում եք 4 օրյա ապրիլյան պատերազմից էլի ունենք անհետ կորածներ ու ինչ ենք անում։ Նստեն հանգիստ տանը, սպասեն, երբ ինչ կլինի։ Դե ես չգիտեմ, այդ ծնողը երբեք չի եկել, չի բարձրաձայնել։ Դրա համար եմ ասում։ Մնացած հարցերը իրանք կպատասխանեն ձեզ, հույսով եմ չեն թողի։